Արցախյան ազատամարտ հրամանատար Մունթե Մելքոնյանի հուշ միջոցառման կազմակերպիչները ճանաչենք մեր ազգային հերոսներին կարգախոսը որդեգրած ուսանողներ էին։ Նարեկացի արվեստի միության դահլիճում հավաքվել էին ապագա պատմաբանները, բանասերներն ու ծրագրավորողները, դիտելու ռեժիսոր Աշոտ Գևորգյանի «Ցեղին սիրտը», փաստավավերագրական ֆիլմը ու լսելու Մոնթեի Զինակից ընկերների հուշերը։ Լսելու, ճանաչելու ու հիշելու Լիբանանում հայկական թաղամասերի ինքնապաշտպանության մասնակից հայ գաղտնի բանակին անդամագրված զինվորի պատմությունը, որ Արցախում զորավար ավո պետք է դառնար, դրսևորվեր հոգեպես և լիովին, ինչպես վայելել հերոսին ու կնքեր մահկանացուն որպես հայ ժողովրդի սուրբ նահատակ։ Զինվորական ինչ աստիճան ունի հարցին Մոնթեն պատասխանում էր. «Ես զինվոր եմ», հիշում է Մարտիրոս Ժամկոչյանը, որը նույնպես եղել է հայ գաղտնի բանակի անդամ ու Մոնթեի հետ ծանոթացել է Լիբանանում։ Եվ պայքարը ուրիշ ձև է այս պահին, ոչ թե զենքով ենք, այլ հոգեբանական, դաստիարակչական, և մենք փորձում ենք նոր սերունդին դաստիարակել Մոնթեի ոգիով։ Ասալայի նախկին անդամ Մոնթեի մտերիմ Մոնթե Մելքոնյան հիմնադրամի ղեկավար Ալեգենի Գոմշյանի կարծիքով, եթե մեզանից յուրաքանչյուրը Մոնթեի մի մասնիկն անգամ ունենա, ազգն այս վիճակից դուրս կգա։ Երբ մենք գտնվում ենք չափից ավելի ծանր պայմաններում և բարի հոգեբանական առումով, հայրենիքի նկատմամբ անդարբերության առումով մեր ժողովրդի մի կարևոր հատվածի մոտ, Մոնթեն մեզ ուղերձ է հաղորդում, և եթե ունենանք հավատ, մենք անպայման կհասնենք այսօրվա անհրաժեշտ հաղթանակին։ Ռուզան Մկրչյան, Հասմիկ Ֆարոյան, ԱԻՊՎ։